Բարի լույս բարեկամներ, առաջարկում եմ օրը սկսել օգտակար և հետաքրքիր տեսանյութերով, որոնք ձեզ կպատմեն մարդկության վերջին նորարարությունների մասին։ Սկսենք Մեծ Բրիտանիայից, որտեղ մի երիտասարդ հայտնագործող պլաստիկից շշերը փոխարինելու հետաքրքիր և ինչն ավելի կարևոր է, բնությունը չախտոտող միջոց է ստեղծել։ Մանրամասները տեսանյութում։ Օհ գնդերը ջրի շշեր են, որոնք կարող եք ուտել։ Դոնդող հիշեցնող մակերես ունեցող գնդերը պատրաստված են բույսերից և ջրի մուրի էքստրակտից։ Օհ գնդերի ստեղծողները բրիտանացիներ են, ում խոսքերով գնդերի ծածկը օրգանիզմում կազմալուծվում է 4-ից 6 շաբաթների ընթացքում։ Նրանք հուսով են, որ դրանց պատրաստման համար օգտագործվող բնական հումքը մի օր կփոխարինի պլաստիկի շշերը։ Միայն անցած տարի Թեմզա գետից ընդամենը 1 ամսվա ընթացքում 4000 պլաստիկե շշեր են դուրս բերվել։ Ընկերությունը նաև նախատեսում է այս տարբերակով ալկոհոլային խմիչքներ փաթեթավորել։ Պարզվում է, որ օձերի խայթոցի դեմ հակաթույնի արտադրման գործում մեծ դեր ունեն ձիերը։ Այս հիանալի կենդանիների դերի և հակաթույնի ստացման մասին է մեր հաջորդ տեսանյութը։ Պակիստանում ամեն տարի 50,000 մարդ տուժում է օձի խայթոցից, որոնցից 20,000-ը մահանում են։ Իսլամաբադի առողջության ազգային ինստիտուտը սկսել է օձի խայթոցի դեմ պատվաստանյութեր թողարկել։ Գիտնականները նախ օձից վերցնում են թույնը, ապա փոքր քանակով այն ներարկում ձիերին։ Արդյունքում ձիերը չեն սատկում, քանի որ նրանց մարմինը հակաթույն է արտադրում։ Ամիսներ հետո գիտնականները ձիերի մարմնից քաշում են հակաթույնը, այնուհետև այն վերամշակում և նախապատրաստում մարդու կողմից օգտագործմանը։ Հեռախոսային հավելվածները ոչ ոքի համար այլևս նորարարություն չեն, սակայն մեր հաջորդ տեսանյութում կներկայացնենք վերջերս ստեղծված մի նոր հավելված, որն օգնում է նիհարել։ Երբ պատկերը հայտնվում է կանաչ շրջանակի մեջ, հարկավոր է սեղմել, իսկ եթե կարմիրի մեջ, ապա բաց թողնել։ Եվ եթե կարող ես քարացած դիրքում մնալ, ավելի լավ, ասում է դասախոս Նատալիա Լոուրենսը, ով ներկայացնում է Food Tea բջջային հեռախոսի այս նոր հավելվածը, որը ստեղծել են EZTER-ի և Cardiff-ի համալսարանի գիտնականները։ Բջջային նոր հավելվածը օգնում է հետևել առողջ սննդակարգին և ստուգել սննդամթերքի կալորիականությունը։ Այս հավելվածը աշխատում է խաղի նման, ասում է դասախոսը, ակտիվացնելով ուղեղի այն հատվածը, որը պատասխանատու է ընտրության և որոշում կայացնելու ժամանակ, սակայն կարևոր է նաև ամուր կամքն ու հոգեբանական պատրաստվածությունը։ Տեղյակ չեմ, թե արդյոք արդեն հավելված գոյություն ունի, որը ստուգում է սննդի մեջ պարունակվող վնասակար նյութերը, սակայն մեր հաջորդ տեսանյութը ուղղակիորեն բացատրում է, թե ինչ հետևանքներ է ունենում օվկիանոսի աղտոտումը մեր ամենօրյա սննդի վրա։ Վերջերս Nature Ecology and Evolution ամսագրում հետազոտողները նշում էին, որ օվկիանոսի հատակին ամֆիդոտ կոչվող փոքր էակներ են գտել։ Այս էակների ճարպային հյուսվածքներում ծայրահեղ քանակությամբ մարդածին թունաքիմիկատներ են հայտնաբերվել։ Աղտոտիչները օվկիանոսի հատակ են հասնում պլաստիկի թափոնների և սատկած կենդանիների միջոցով։ Այս թունավորված ամֆիդոտներով այնուհետև սնվում են ավելի խոշոր ձկները, այն ձկները, որոնք հաճախ հայտնվում են մեր սեղաններին։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, եղեք առողջ և երջանիկ։ Ձեզ հետ էր Ստելլա Գրիգորյանը, կհանդիպենք։